Ողջույն, սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, կրկին հանդիպեցինք, այսօր կրկին խոհանոցում եմ կրկին գազօջախի կողքին, ցանկանում էի պատրաստել բալի մուրաբա և որոշեցի կիսվեմ ձեզ հետ այդ տեսանյութով, ինչ է մեզ հարկավոր, ես վերցրել եմ բալ, մեր այգուց եմ հավաքել, շատ լավ բալ է, նախորոք արդեն մաքրել եմ, մաքուր է, պատրաստ է, վերցրել եմ 2 կիլոգրամ բալ, վերցրել եմ 2 կիլոգրամ բալ, 2 կիլոգրամ շաքարավազ, քանի որ բալը մի փոքր թթվայնությունը շատ է, միշտ մուրաբաներ պատրաստելիս լցնում ենք հավասարաչափ, քանի կիլոգրամ բալն է, այդքան կիլոգրամ ավելացնում ենք շաքարավազ, և 200-ից 250 գրամ ջուր օշարակը պատրաստելու համար, կամ պատրաստելու տարբեր եղանակներ, ես այն ժամանակ պատրաստում էի սովորական բալը, շաքարակալում էի և պատրաստում էի, իսկ այժմ պատրաստում եմ օշարակով, անցնենք գործի, ցույց տամ ինչպես եմ պատրաստում. Գազօջախը միացնելուց հետո հարմար կաթսա դնում ենք գազօջախի վրա և լցնում ենք 200-ից 250 գրամ ջուր, ջուրը լցնելուց հետո լցնում ենք 2 կիլոգրամ շաքարավազը, և խառնում ենք, որպիսի շաքարավազը լուծվի ջրի հետ, եթե չեք ցանկանում պատրաստել այս տարբերակով, կարող եք ինչքան ձեր բալն է, լցնել այդքան կիլոգրամ շաքարավազ և թողնել ողջ գիշեր, մնա դուրս է տալիս իր հյութը և առավոտյան նոր սկսում ենք եփել, պետք է խառնենք, լուծվի և հասցնենք մի փոքր եռման աստիճանի, ահա սիրելիներս, ինչպես տեսնում եք, շաքարավազը արդեն հալվեց, մեր օշարակը արդեն պատրաստ է, հարկավոր է լցնել մեր բալի հատիկները, բալի հատիկները կլցնենք օշարակի մեջ և կթողնենք 5 րոպե, որպիսի եղը, ես բալի կորիզները չեմ հանում, ի տարբերություն դեղին կերասի մուրաբայի, ովքեր չեն տեսել կարող են դիտել, ես դեղին կերասի մուրաբան կորիզները հանում եմ, իսկ բալինը չեմ հանում, քանի որ բալը շատ մանր է և կորիզները եթե հանենք ինքը ամբողջովին կկորցնի իր տեսքը, այդ իսկ պատճառով պատրաստում եմ կորիզներով, արդեն 5 րոպե եռում է, անջատում ենք գազօջախը, ծածկում ենք բերանը և թողնում ենք, որպիսի ողջ գիշեր մնա, կհանդիպենք առավոտյան։ Բարի լույս սիրելիներս, արդեն լույսը բացվել է, մեր բալը ամբողջ գիշեր մնացել է օշարակի մեջ, բացենք տեսնենք ինչ է ստացվել, այժմ պետք է միացնենք գազօջախը և մարմանդ կրակի վրա եփենք, վերջնական տեսքի բերելու համար պետք է եփենք այնքան, մինչև օշարակը պնդանա, դե ինչ, թողնեմ եռա, վերջնական տեսքը ցույց կտամ, արդեն ժամու կես է եռում են, ինչպես տեսնում եք, ես կափը դեռ չեմ քաշել, որպիսի ցույց տամ, հարկավոր է կափը պարտադիր քաշել, վերցրեք լայն բերանով աման, որպիսի ավելի շուտ գոլորշիանա և ավելի շուտ պատրաստ լինի, հիմա կափ քաշեմ,
որքան հնարավոր է կապը հեռացնում ենք, թողնում ենք, որպեսզի մուրաբայի օշարակը պարզ լինի։ Հիմա ինչպես ենք ստուգում, որ արդյոք պատրաստ է թե ոչ։ Մի փոքր օշարակից լցնում ենք ափսեի մեջ, թողնում ենք, որ մի փոքր սառի, մատի օգնությամբ մի փոքր գիծենք քաշում, տեսնում ենք, եթե կպնում է, դեռ մի փոքր ուզում է։ Եթե գիծը մնում է այդպես, նշանակում է արդեն պատրաստ է։ Եվս 5-ից 10 րոպե, այնուհետև կպահածոյացնենք։ Ահա, մեր բալի մուրաբան արդեն պատրաստ է, սիրելիներս, դուք նույնպես պատրաստ եք, որպեսզի ձմռանը անուշ-անուշ վայելեք։ Այսօր էլ այսքանը, տեսություն, միջնոր հանդիպում։